Պետրովի 4 խմբացություններ պահանջում են ներկայացնում են նախագիծ ձեր հրաժարականի։ Արդարադատության նախարարն էլ ասում է ղալատ են անում։ Ոնց եք մեկնաբանում, դուք ինչ եք ասում։ Հարգելի գործընկեր, ես առաջինը կխնդրեի, որ մի քիչ տոնայնությունը իջացնենք, հանգիստ իրար լսենք, ու նաև հարցերը եւ պատասխանները, որպեսզի հասկանալի լինեն բոլորի համար։ Խնդրում եմ դուք այդ հարցը փոխեք։ Առաջինը պետք է ասեմ, որ քաղաքական ուժերի իրավունքն է, եւ ես դրա մասին արտահայտվել եմ մի քանի անգամ, որ դա քաղաքական պայքարի գործիք է, որը ընդունված է շատ երկրներում, եւ տրամաբանական է, որ մեր ընդդիմությունը նույնպես կարող է օգտվել այդ քաղաքական գործիքից, եւ բնական է, որ միշտ այդ գործիքը գտնվում է մեր ընդդիմախոսների զինանոցում, եւ երբ որ նրանք նպատակահարմար են գտնում այդ գործիքը օգտագործել իրենց քաղաքական պայքարի ռազմավարությունից ելնելով, նրանք կարող են այդ գործիքից օգտվել, եւ դա նորմալ քաղաքական պայքարի ձև է։ Ինչ վերաբերում է մեր նախարարի արտահայտությանը, ապա ես կարծում եմ, որ ճիշտ չէ էմոցիոնալ պատասխանի վրա կառուցել ինչ-որ քաղաքական դեպատներ, նախապատրաստվել և շատ ավելի կոշտ ու կոպիտ պատասխանել, կարծում եմ, որ մենք պետք է համարենք հարթված այս միջադեպը և պետք է փորձենք ամեն ինչ անել, որպեսզի երկխոսությունը լինի կոռեկտության շրջանակներում։